Ես օրինակ պարզել եմ Air Arabia ավիաընկերությունից, որ կոնկրետ անձանց այդ թվում իմ ընտանիքի անդամների անվամբ որևէ տոմս դուրս գրված չէ։ Հերթական անգամ բազմաթիվ քաղաքացիներ բարձրաձայնում են, որ դարձել են տուրիստական ընկերության խաբեության զոհը։ Դավինչի տուրիստական կազմակերպությունից գնել են արտերկրում հանգստի ուղեգրեր, սակայն հետագայում պարզվել է, որ քաղաքացիների անունով տոմսեր չկան, հյուրանոցները գումարը չեն ստացել, նրանց անուններով ամրագրումներ չկան։ Փաստաբան Ռաֆի Ասլանյանը իր հարազատների ընկերների հետ եւս զբաղվել է այս տուրիստական ընկերության ստեղծած խնդրին։ Խոսքը վերաբերում է Davinci Travel տուրիստական կազմակերպությանը, որի տնօրենը Գրիգոր Սարգսյանը աշխատակիցների հետ եւ իմ ընկալմամբ առավելապես Աննա անունով աշխատակցի հետ համակատարմամբ խարդախությամբ վստահությունը քաղաքացիների չարաշահելու եղանակով նրանցից հափշտակել է տարբեր չափերի գումարներ ծովափնյա հանգիստը կազմակերպելու նպատակով։ Խարդախության մեխանիզմը գործել է հետևյալ կերպ. տուրիստական փաթեթները առաջարկվել են շուկայականից շուրջ 30% ավելի էժան գնով, ինչը ըստ էության որպես խայծ է օգտագործվել քաղաքացիների նկատմամբ, և գումարները քաղաքացիներից ստացվել են որպես կանոն արձերն կամ փոխանցման միջոցով Գրիգոր Սարգսյանին և Դավինչի կազմակերպությանը պատկանող համատեղ բանկային քարտի վրա։ Ըստ էության իմ տպավորությամբ որևէ քաղաքացու ՀԴՄ կոնկրետ չի դրամադրվել։ Այս ընկերությունից տուժած քաղաքացիներից ոմանք, օրինակ, հենց օդանավակայանում են տեղեկացել, որ իրենց տրված տոմսերը կեղծ են եղել, ոմանք մեկնել են արտերկիր և դրսում մնացել։ Պարզվել է, որ տուրիստական կազմակերպությունը քաղաքացուց ստացած գումարը չի փոխանցել հյուրանոցին։ Օրինակ, Հովհանես Ահարոնյանի որդին էլ կնոջ հետ մեկնել է Մալդիվներ, այնուհետև պետք է մեկնեին Դուբայ, բայց պարզել են, որ տուրիստականը ոչ Դուբայի տոմսի գումարն է փոխանցել, ոչ էլ հյուրանոցի։ Ամուսինները ուղեգրի համար շուրջ $6,000 էին վճարել։ Նա որ Դուբայ տոմսը մի արել տուրը, ոչ թե հյուրանոցի բարձրն է մեր փոխանցած գումարը տվել։ Քեշ մի բան, հիմա նորից պետք է թող ուղարկեմ, որ հետ գա։ Տուրիստական ընկերության հեռախոսահամարներն այսօր չէին պատասխանում, գրասենյակի դռները փակ էին։ Ոստիկանությունից ազատությանը տեղեկացրին, քաղաքացիներից հաղորդումներ են ստացել, այժմ նյութեր են նախապատրաստվում։ Այս պատմությունը, սակայն, միակը չէ, վերջին տարիներին բազմաթիվ են նման դեպքերը, որևէ մեկը, սակայն, չի պատժվել, քաղաքացիների գումարները մինչ օրս չեն վերադարձվել։ Փաստացի վերցրել ենք տոմսեր Anna Travel կազմակերպությունից, ոչ տոմսեր դուրս գրված, ոչ վիզաները կային, ոչինչ չկար։ Մեր անունով փաստացի մեզ պարզապես Photoshop հարած թղթեր էին տրվել Աննայի կողմից, որի դիմաց համապատասխան վճարը իրահարկե իրականացվել էր արդեն օրիգինալ դրամներով։ Լուսինե Ազատյանը ազատությանը պատմում էր 2 առաջվա դեպք. Դուբայ մեկնելու փաթեթ էր գնել ու միայն մեկնելու նախորդ օրն իմացել, որ փաթեթը կեղծ է եղել։ Մինչ օրս վճարված գումարը չեն վերադարձրել, դատական գործընթացը շարունակվում է, տուրիստական ընկերության տնօրենն էլ ազատության մեջ է։ Շատ հանգիստ ազատ արձակվեց դատարանից և նա շարունակում է ապրել, աշխատել և անել այն, ինչ որ իր ցանկությունով է, չի կրում ոչ մի պատիժ, հետևաբար եւ պետք է շարունակվեին նման խաբեվայությունները, քանի որ եթե չի վերահսկվում, չի այդ կառավարության եւ պետության հոգատության ներքո չի գտնվում այդ դաշտը, հետևաբար մարդիկ անում են այն, ինչ որ ցանկանում են թեկուզ խաբեության միջոցով։ Նախորդ տարի էլ 100-ից ավելի քաղաքացիներ տուժեցին մեկ այլ Beauty of Armenia տուրիստական ընկերությունից։ Հասմիկ Հարությունյանը, օրինակ, ընտանիքի հետ Հայաստանում հանգստանալու համար մոտ 400,000 դրամ էր վճարել։ Տուրիստական ընկերության տնօրենը գումարը վերցրել եւ անհետացել է։ Մեզ պետք է տային 395,000 դրամ, դե պարզավոր է, չի վերադարձվել, նույնիսկ դիմելով համապատասխան մարմիններին, դատախազությանը, քնչական կոմիտեին, ոչ մի բան չի շարժվել տեղից, կուզենամ լինեմ այն մարդը, որ գոնե ինչ-որ մի ձևով կհասցնի համապատասխան մարմիններ, եթե դրանք ուղակի կան, որ չի կարելի մարդկանց այդպես խաբել ու անպատիժ մնալ։